Համազգայինի Արշիլ Գորկի ցուցասրահի անունով կգամ ողջունել ձեզ այսօր մեր սրահին մեջ, ուր որ հպարտություն ունենք ներկայացնելու 4 հայրենի արվեստագործներու գործերը։ Աս գործերը կբերենք Թորոնտո ոչ առաջին անգամ այս նկարիչները։ Ասկէ 10 տարի առաջ, մոտավորապես 10 տարի առաջ, եթե հիշողությունս ինձ չի դավաճաներ, կամ ավելի քան 10, 12 տարի առաջ, նկարիչներէն ոմանք նույնպես իրենց գործերը եկած էին, բայց այն տարիներուն դժվարություն ունեինք, կարծեմ, չկարողացանք ամբողջ այս նկարիչներուն ներկայացնել։ Այս անգամ այս նկարիչները առաջին անգամ, ասենք, եկան Թորոնտո, եւ այս նկարները բերեց մեզ նկարիչներէն մեկը՝ Խաչիկ Աբրահամյան։ Խաչիկ Աբրահամյանէն զատ մենք կներկայացնենք այսօր գործերը Գագիկ Ղազանջյանի, Լիլիթ Սողոմոնյանի եւ Գագիկ Բադալյանի։ Անշուշտ բոլորդ, կարծում եմ, կկիսեք այն կարծիքս, որ յուրաքանչյուր մարդ, երբ որ կնայի նկարին վրա, կհասկանա այդ նկարը միայն հիմնվելով իր զգացողական, իր ապրած կյանքի, իր փորձառումների վրա։ Բայց այս նկարները նայելով, այս գույների հարստությունը եւ արտահայտությունը տեսնելով, ես վստահ եմ, որ բոլորդ այսօր ներկաները պետք է քաջալերեք մեր հայաստանցի նկարիչները, եւ վստահ եմ, որ այս նկարներէն շատերը պիտի մնան հոս Թորոնտո։ Մի երկու խոսքով պարզապես ներկայացնեմ այս նկարիչները։ Այս միությունը բավական ծավալուն գործունեություն կտանի ներկայացնելու համար հայրենի նկարիչները արտասահմանում։ Ոչ միայն Սփյուռքին մեջ, այլ եւ օտար ժողովրդին։ Չեմ սխալվի, եթե ասեմ, որ Եվրոպայում հավանական է երկիր չի մնացած, ուր որ այս միությունը չի ունեցած իր ցուցահանդեսները։ Գագիկ Բադալյանը ինքը անձամբ տարվա կեսը կանցնի Գերմանիո մեջ, կազմակերպելով ցուցահանդեսներ, ինչպես իրեն անձնականը, այնպես եւ տարբեր նկարիչներու համար, որոնք որ անդամ են այս միության։ Այսքանով եզրափակվեմ եւ պարզապես անցնեմ խոսքը Գագիկ sorry, Խաչիկ Աբրահամյանին, որ իրեն ողջույնի խոսքը ձեզ ասա։ Առաջինը ողջունել ես բոլորիդ եւ շնորհակալություն կհայտնեմ, որ ներկա գտնվեցիք այս ցուցահանդեսին։ Խոսքս Համազգայինի մասին է, որ երկրորդ անգամ է կազմակերպում է ցուցահանդեսը։ Հայ նկարիչների կենտրոնը ստեղծվեց 90 թվականին եւ կենտրոնը ունի բավական մոտ 400 նկարիչներ։ Կենտրոնի գաղափարը հայ նկարիչների կենտրոնն էր, ոչ թե Հայաստանի։ Հայաստան Սփյուռք միացնելու գաղափարն էր, այսինքն եւ արվեստագետները եւ ժողովուրդը, այսինքն ձևով մը մենք կարողանայինք այդ եղածը ճիշտ ձևով դնել ընթացքի մեջ։ Եւ բավականի աշխատանքներ արվել, այսինքն շուրջ 13 տարի մենք աշխատել ենք աշխարհի շատ երկրների թանգարանների, գալերիների եւ ինչ խոսք, այսպիսի հետաքրքիր լավ հայ բարեկամների հետ էլ, եթե հնարավորություն է եղել։ Սա երկրորդ ցուցահանդեսն է։ Պետք է ասեմ, որ 4 հեղինակներ, նկարիչներ, որոնք որ Հայաստանի նկարիչների միության անդամ, Ռուսաստանի նկարիչների միության անդամ եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի, այսինքն միջազգային նկարիչների անդամ են բոլոր նկարիչները։ Այսինքն պատահական նկարչություն չկա այստեղ, ամատորություն չկա, բոլորը ակադեմիա ավարտած եւ բարձր նկարիչներ են։ Կարծեմ, որ դուք, եթե հիմա նայեք գործերը, արդեն կհամոզվեք այդ ամենով։ Կարևորությունը ինչ է, որ եթե բախտ է վիճակվել, որ այսօր այս սրահի մեջ նորից ցուցահանդես ենք բացել, ուրեմն պետք է Համազգայինից բացի իմ խորին շնորհակալությունը Կալթագյանների ընտանիքին ասեմ, որտեղ մեծ ջանք եւ հոգի ամեն ինչ ներդրեցին, թե առաջի անգամ, թե երկրորդ անգամ։ Խորին շնորհակալություն եմ հայտնում եւ Համազգային եւ Կալթագյանների ընտանիքին հատուկ եւ իմ ընկերների կողմից եմ շնորհակալություն հայտնում։ Կարծում եմ, որ դա Աստված, եթե ձեր սրտով է, այսինքն այս ցուցահանդեսները, հետագա էլ, այսինքն կունենանք մենք ցուցահանդես։ Ինչ ասեմ, ամեն ինչ ձեր աչքի առաջ է եւ կարող եք դիտել եւ մնացած բաները արդեն կազմակերպչական եւ մնացած կողմերը արդեն քննարկումները դուք ինքներդ ձեր մեջ արեք, այսինքն մեր կողմից ինչ լաւ արվեց, ինչը ձեր կողմից լաւ արվեց, ինչը մեր կողմից, այսինքն եթե թերություններ կա, ինչ խոսք, առանց թերության չի լինում կյանքը, բայց կարելի է, ինչքան կարելի է, մանավանդ այս գործի մեջ քիչ թերություն ցուցաբերենք երկու կողմանի, թե ձեր կողմից, թե մեր կողմից։ Թերությունները եթե կան, ապա կազմակերպչականն է։ Շնորհակալություն, Խաչիկ ջան, խնդրեմ ցուցահանդեսը բացել։ Yeah, the colors, the colors. Yeah. Գծագրել, իսկ սա նկարել։ Եթե քիչ մը ավելի խորանանք, մարդիկ չպիտի հասկանան այդ բառերը, ավելի լավ է եղածի պես։ No, քուն խորքը դուք պետք է թափանցեք։ Նկարչության քուն խորքը պետք է թափանցեք։ Մենք արդեն թափանցած ենք։ Մարդը մեծը լինի, փոքրը լինի, կապը, այսինքն տղամարդը, այսինքն կոնկրետ տարիքային բան չկա, բայց երիտասարդ կինը, եւ միշտ ուզեցա ասեմ, որ իմ մայրս է, ուրիշների մայրերն են, բոլորն են Գիտես, հայերը շատ մոտ եղած Այս դեպքը սոսկալի իրեն գնում։ Ես չեմ տեսած։ Չեք տեսած։ Շատ։ Ինքը Սորեյան առաջին թագուհին է։ Այո, առաջին Աջան։ Բոլոր գործերը կնկարեք, թե՞։ Միշտ, բոլոր ժամանակ։ Երկու բան մնացած էր այսօր։ Նախեցինք, մաքրեցինք եղած նոր։ Ոտքի վրա։ Հա։ Որոշը հոս ըրեցինք։ Ասում, հոս ըրինք։ Այո։ Ասոր դերը չես իմանար աս բանը, ուղացնելու նոթ է։ Գիտես, կոնդիշն չեմ միացել աս մարդին, ասեցին, նոր բան չասել։ Հա։ Հա, հոս, բայց հոն ինչ պահ կլա, հոս ներքև քաշած է։ Խնդրեմ, խնդրեմ։ Ես գիտությունս ինչ է։ Abstract։ Ինչ։ Abstract չէ, չէ։ Ամենը, յուղը և թուղթի վրա։ Նկարները ինչ են անում, ինչ։ Գրաֆիկը միայն, գրաֆիկա։ Սև սպիտակ երբ որ։ Օ, է։ Սև ճերմակ։ Սև ճերմակ է գրաֆիկը, դե թուղթի վրա լավն է։ Լավ, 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 թուղթի վրա։ Հիմա էսի գույնով արած է, էսի գրաֆիկ չէ, ուրեմն էսի Մենակ ասած մե ամենաերիտասարդը ո՞րն է, չորսորդները, Զիրենյան, Բադալյան։ Ներիքն է։ Երեքը ո՞րն է։ Ասե, մեր կազմի գինը։ Գալի, նա ասի։ Չի, չի, բան, առաջ անգամ օրինակ։ Ես չեմ հիշել, ինչ առաջ։ Հա, չես եկած ցուցահանդես, բաց։ Չեմ հիշել, նա առաջ անգամ, ինչ, որ թվականները 51։ Այո։ Այնտեղ աս պանիսլամիզմ էր, 51 մայիսին։ Այլ գործը խարուկ ուներ, որ չէի ցկել, չէի ցկել։ Ասում եմ, ես ո՞րն էի եկել ձեր ուսից։ Որը, աս։ Ասոր կամ ասոր, ասի, abstract։ Ատոր չես գիտեր ինչ է, abstract է։ Էս խաղալիս գիտես։ Իմանալ, չիմանալու բան չկա այստեղ։ Ամեն ինչ իմանալու բան կա։ Այսինքն ինչ որ, ինչ որ չէ, ամենալու համար է։ Հա, ինչ որ։